Հիմա արդեն մեր էլ չի, բոլորը սիրում են Շուշին։ Բայց այն ժամանակ ես Շուշի չեմ գնացել։ Հիմա մեկ-մեկ մտածում եմ, ինչ չի գնացի, օրինակ։ Արհասարակ չեք եղել։ Չէ, Շուշիում չեմ եղել։ Ղարաբաղում եղել եմ, բայց այն Շուշիում չեմ եղել։ Բայց հիմա այնքան ենք սիրում Շուշին։ Բոլորը սիրում ենք։ Իմ ձեռին էլ, ներ իմ տարիքն էլ, ներ տանեին, ես կկրվեի Շուշիի համար, որ Շուշին ուրիշի չտային։ Որտե՞ղ չի եղել, դա չեմ արել։ Հետամակն էլ չեմ տվել Շուշիի համար։ Ամեն մարդ, եթե իրա ունեցած տարածքը փրկի, դե ինչը պետք է մնա փրկի, արդեն փրկված կլինի։ Այն մեծ կճուճի չեմ վաճառում։ 1913 թիվը վրեն է գրածը։ Կտորա Խաչքարի, դա էլ Անից է եկել։ Այս մաշինա։ Սա Անից է։ Առաջարկություն եմ անում, եթե կժերս հաշվեք, բանալներս ձեզ եմ տալի, եթե մեմ տուտ։ Իրեք հոգի էլ հետներ հետ բերեք էլ չեք կարա։ Բարևս։ Իհարկե, հենց հիմա գալիս եմ։ Համեցեք։ Չերություն չունի։ Հրա միակ թերությունը փոշինա, որ ամեն օր չեմ հասնում մաքրում։ Եկեք զանգերես, ցույց տամ, միգուցե մեկնում եք դա է։ Ես զանգերի համար խելագարում եմ, ոչ թե սիրում եմ։ Առավոտները, որ գալիս եմ զանգերի ձայնից, ես ինձ շատ-շատ լավ եմ ասում։ Ամեն մարդ իր տան կողքերը պետք է շատ սիրի։ Մեկը իր տան կողքերը, մյուսը իր տան կողքերը։ Անտարկտիկա ապրողը, անտարկտիկերը, փեշերը։ Ոչ թե հատ է լավ, իմ շեմքից ներս չի, ուրեմն սա տունը զմակուր է, ոնց որ դեղատունը լինի այնքան մոկուր, մնացածը հեչ ինչ կլինի կլինի։ Բա որ ասում են ծովից ծով արյունի կա եղել, ու մի դարելա մի 4 կտոր քար։ Մի քիչ լավ որ վազես, կարող է քեզ չկարնաս, բայց այս սահմանից դուրս ունես։ Այդքան փոքրացել է մերը, բայց այդքան է եղել։ Կամաց ասել ենք սիրուն չի, լավ է, չի, բան, ման, դե լավ ես մեկն է կտակ թուրքերին։ Բաժանել ենք, բաժանել ենք, ընդացել է այսքան եմ էլ։ Այսքան գլուխ գովեցի, ասեցի, անում եմ, շատ եմ սիրեմ, եվ այլ է, եվ այլ է, բայց մի տեսակ թևերս կոտրած եմ ազգում։ Այս պարտությունից, այս դաժան պարտությունից թևերս կոտրած եմ ազգում։ Չգիտեմ ինչեր, այդ տեսակ շնչարկելություն առաջացավ, ես ուրիշ ձև եմ տանում։ Սա պարտություն չէր, սա վրեն ոտն է սրբել էր։ Ես կուզենայի մահացած լինեի այդ տղեկի տեղը, բայց ես վիճակին չլինեի։ Լուրջ բան եմ ասում, խնդրելով խաղաղություն չի լինի։ Քանի գլուխդ կախը մեզ են փոքր դպրոցական ժամանակվանից եմ հիշում, ինչքան մեկը գլուխը կախը մեր ենքան ուզում էիր խփեիր, բայց որտեղ մեր ինքը կանգնել է իր համար պետք է պայքարի, մեկ զահլը տեր գնեմ, արդեն վախը մեր իր վերեն ձեր բարձրացնես։ Հո խնդրելով խաղաղությունը, որնա, խնդրում եմ խաղաղությունը։ Մնացածը, ինչ ունենք, օրինակ ես իմ ունեցածից գոհ եմ։ Ես ուզում եմ ես ունեցված կես ինչ-որ դեռ մնացել է, կարողանանք պահենք։ Միակ մխիթարող բանը հենա, որ հաստատ գիտեմ, որ Շուշին նորից մեր են անելու։ Հաստատ գիտեմ։ Աստված, դա ձեզ աստված ենք այն երկար կյանք տա, օրդնագորը ճիշտ է։ Տենց, մերն ավել, 100%։